Ahimatu, harkadrakan tatanumu, dus kontas. Kena, kena. Na. Rafa dan berucu. Dus. Avak. Sıra az gazan ya. Bir kaykır gazan ya, ne bir. Az kanun ne masum. Çok daha bu paytun iş paytun iş. Hayk hayk müşterkes. Çok tatar kanun bir bacarof, dat kapalım ben. Սիմայն ձին չատվում։ Ինչ։ Որ ես արկայ դուստրեմ, դու լեկել ես ինձ է ազատելու։ Մինեն մի գնա։ Սիրտը սիմակը պայիթի, Միլենը։ Մի գնա, չանես ստենց բան։ I'm stuck on the ground. Հիմա էլ սիրտս պայթում, տեղը չեմ գտնում. Ինչի Միլեն, ինչի? Գերնենց լավ թթու է, հաստատ դուրդ կգա։ Ինքը դկեր, չեմ ուզում։ Ելի մտկերի մեջ ես։ Սեդայի մասին եմ ընտացում։ Երեկ հարի եկավ աղջկան տարավ։ Հիմա էլ ուզում եմ զանգել իմ անել ոնց է, բայց վախենում։ Վարի հաշ, դու կարող ես ուրիշ բանի մասին մտածել։ Ինչ կարա մի կրոչից։ Դե, դեր ոչ ինչ չի գտնվել։ Ինչ որ շատ չի այդ երեխան կորած մնացել։ Դա շատ տարօրինական։ Ես սկսում եմ ավելի բաներ մտածել, գիտես։ Աստված չանի մեր։ Իհարկե աստված չանի անժ, բայց արի ռեալ նայինք։ Ինչպես ասում են, կարկուտը ծեցած տեղն է ծեցում։ Այդ հաստատ ճիշտ ես։ Դասի չես։
Ասոտ եմ եշնամ։ Իսկ իսկ ոտ ասարանում եմ դասի։ Այս միջև կոնֆետ չուտեմ չեմ գնա։ Գել, ինչ կոնֆետ։ Ար, դու չես պատկերացնի, ես ինչքան կոնֆետ եմ ուտում։ Արման ասում է, որ շուտով այսպես գիրանալու եմ։ Չգիտեմ ինչ անեմ։ Հենց սիրտս մի բան ուզում է, եթե չանեմ, հաստատ ուղեղիցս դուրս չի գա։ Դուք ինձ վախեցնում եք, ուգեր գալս է։ Գնացի դասի, ես ճանապարհին կուտը։ Իսկեր անել, ես դե ծխել չի կարի, ենդե ծխել չի կարի, մի ծխել, լավ եք է ծխել։ Բարև ձեզ։ Բայ բարև ձեզ, բարև ձեզ, բարև եք եկել, համեցեք։ Դուք ես տեղեք աշխատում։ Տոմբա ինչ եմ անում, ցավատ տանը, մի միջանը ասեմ, բացման օրվանից։ Հանկարծ ինչ-որ որ հարց է լինում այս մարդը, այսինքն Զավեն Գրիգորիչ, իմացեք, ես դպրոցի ամեն ինչն է։ Եվա։ Ինչո՞ւ ձեզ սազականանում եք, Եվա։ Եվա ջան, ինչո՞ւ կարող եմ օգնել։ Ես 12-ի ադասարանն եմ փնտրում։ Պետրոսյանի։ Չգիտեմ դասկակի։ Երևի։ Ուրեմն այսպես գնում եք բարձանում եք երկրորդա աչի վրա։ Հենց առաջի դուռը, դա ուսուցչանոցն է, Պետրոսյանն էլ ընդեղա։ Շնորհակալություն։ Բայց խնդրեմ, մի օր ջան, ինչի՞ համար։ Հանկարծ հարց լինի, դիմում եք Զավեն Գրիգորիչին։ Եղավ, հաշվեք առնեմ։ Հավեցեք։ Ոնց ասում, մեջս կյանք չմնաց, հավեց, մաշվեց, գնաց։ Լավ լիճան, հանգստացի, համեր սուրճըդ խմի, ես էլ գնամ մի բան պատրաստեմ, ես քանի օրը բան չես կերել։ Չեմ ուզում, կուլ չի գնում։ Ախր լիճան, կուլ չի գնում, կգնա։ Լիտ, մեղ կա Արամա, քեզ նայումա երեխեն ընկճվումա։ Այս ինչ դաժան է այս կյանքը։ Լավ, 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 հանգստացի ու սուրճն էլ խմի։ Խանութիցը։ Դուր տեսնա։ Ալո։ Ես Լիդայի հետ եմ խոսում։ Ոչ, Լիդայի հետ չեք խոսում, Լիդան հիմա չի կարա պատասխանի, եթե հնարավոր է, եթե շտապ չի, հետո զանգեք, լավ։ Չէ, շատ շտապ է, առավոտից զանգվում, չեմ կարողանում հետը խոսել, ինձ պահեստի բանալիներն են հարկավոր։ Աղջիկ ջան, ես իհարկե ուրախ եմ քեզ համար, բայց վաղ առավոտյան Լիդան կգա ու հետը կբերի։ Արամը գա, կտամ, կտանի բանալիները։ Ոչ Լիճան, վաղ առավոտյան դու ինքդ կգնաս աշխատանքի ու բանալիներ կտանես։ Չէ, չէ, ես չեմ կարող, մինչև երեխես չգտնվի ես։ Չէ, պետքա գնաս, պարտավոր ես, եթե աշխատանքդ կորցնես, ինչ ես անելու։ Ես արդեն կորցրել եմ, չտեսար նոր աշխատող են բերել։ Լիտ, իսկ դու թույլ մի տուր, ու անպայման ինքդ գնա, համել Լիտ պատկերացրու, Մարիամիկը վերադարձավ, ու դու աշխատանք չունես, պատկերացնում ես վիճակդ։
Բարև ձեզ։ Դուք Արցախի փաստաբանն եք։ Այո, դուք էլ Պետրոսյանը։ Այո, նստեք։ Ես ուզում եմ խոսել Սեդայի հետ։ Սեդայի։ Ինչ որ խնդիր կա Սեդայի հետ կապված։ Դե հա, այն դեպքից հետո հայրը նրա գործերը վերցրել է դպրոցից ու փակել է տանը։ Իսկ դու կարող ես ինձ իրենց տան հասցնել տալ։ Հա, իհարկե։ Ես պետք է անպայման զրուցեմ Սեդայի հետ։ Պետք է համոզված լինեմ, որ Սեդան դատարանում Կասիային ինչ որ գրել է ցուցմունքում։ Կասի համոզված եղեք։ Իսկ արդյոք ինչպես է։ Դե, դիմանում եմ։ Մի օր ընկճվում է, մյուս օր ավելի լավատեսով են տրամադրվում։ Ես չեմ պատկերացնում ինչ կլիներ Սեդայի հետ, եթե արդյոք այնտեղ չլիներ։ Հենց հարցնեմ դա։ Տղան փրկել է աղջկան և պաշտպանել է իրեն։ Ազատվելու հնարավորություն ունի։ Չեմ կարող հաստատ ասել, բայց ես ամեն ինչ կանեմ, որպեսզի արդարությունը հաղթի։ Շնորհակալություն։ Սա նրա տան հասցեն է ու հեռախոսի համար է։ Շնորհակալ։ Հաջողություն։ Ուզում եք իմ հեռախոսի համարն էլ գրեմ, եթե ինչ-որ բանով կարողանամ օգտակար լինել, զանգեք։ Ասեք։